Սիրելի ժողովուրդ Ես ուզում եմ նաև խոսել մի շատ կարևոր թեմայի մասին, որի շուրջ ճիշտն ասած այսօր չէի պլանավորում խոսել, բայց նաև պիտի խոսեմ։ Դուք գիտեք, որ նախորդ տարի վերջին որպե՞ս հայրային համերաշխության վերականգնման միջոց ես խնդրում եմ իջև վերջը լսեք։ Ես առաջարկեցի արտահերթ խորթանական ընտրությունների անցկացումը, խնդրում եմ լսեք میرոփը։ Խնդրում եմ میرոփը լսեք։ Որպե՞ս հարային համերաշխության ձևավորման միջոց այդ առաջարկը առաջին հերթին ուղված էր խորթանական ուժերի։ Եվ խորթանական ուժերը հումարին հետրվարին այն ասինքն մինչև փետրվար շարունակաբար մերժում էին այդ առաջարկը եւ մենք ասացինք որ եթե անդիմությունը առավել եւս խորհրդանական անդիմությունը եւ վազգեն մանուկյանի կողմից ղեկավարվող 17-ի շարժումը մեզ Մերժում են այդ առաջարկը։ Ուրեմն իմաց ճունի, ի հեճուկած ամբողջ քաղաքական դաշտի անել արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Բայց բայց այսօր խորհրդանական ուժերից մեծի ղեկավարը Էդմոն Մարուկյանը այդ տարելը հետեւյալը ինքը ասել է հետեւյալը շատ ես ա շատ կարևոր եմ համարում ժողովուրդ որ մենք դեր այն ժամանականից արտահերտ խորթանական ընդ ծունների առաջարկը արելենք ընդ ծուններ չանելու համար այսինքն դա եղել է զևական առաջարկ մենք սпасել ենք որ իրենք մերժեն Իդենք եմ merjelեն եւ մենք ասես ասած ի սկզբանե պլանավորված ճեվով merjelենք խորթանական ընտրությունների առաջարկ ես հիմա ուզում եմ այստեղից քրկին պաշտոնապես ասել հետեւյալը որ եթե խորթանական ուժերը առաջին երթին խորթանական ուժերը կանթոնեն մեր դերьевս հունվարին դեկտեմբերի վերջին ձևակերպված առաջարկը մենք ամենևին ձև չեն կարել մենք ասել ենք մենք մեր խոսքի տենենք եւ այո այդ առաջարկը խորհրդանական ուժերի կողմից ընդունվելու պարագայում մենք կանենք ամացային վենք արտահերթ խորհրդանական ընտրությունների որովհետև մենք համոզված ենք որ մեր ժողովուրդը նույնքեր իր զանգամարտության իվիճակի հայաստանոմ հաստատել օրինական իշխանություն in բոլոր հնարավորություններա հրաπαրակներում ի ցույց դնելու որ ժողովուրդը պահանջում է իր հրաժարականը նրանք չկարողացան տանել ես ցալիս եմ երկրորդ հնարավորությունը եւ նետում եմ այս մարտա հราวերը դեկեք գնանք ժողովրդի առաջ եւ ընտրության դեսենք ու հրաժարականն է պահանջում ժողովուրդը դեսենք ինչ է պահանջում ժողովուրդը Եվ մենք այն ժամանակ որ ասում են որ մենք ձեւի համար ենք խորթանական ընտրություններ առաջարկել ես ուզում եմ ձեզ մի գախնիկ ցածեմ մենք նույնիսկ նույնիսկ այն ժամանակ կարքախոսների տարբերակներ ենք մտածել եւ այդ կարքախոսների տարբերակներից մեկը հետեւյալն էր որ մենք Արտաերտ քաղթանական ընտրություններին պիտի մասնակցենք վերջ <th>իշին քարքախոսով Ժողովուրդ ես հետեւալը ասեմ ես ձևակերպեցի որ մենք համոզված ենք մեր ժողովրդի դիրքորոշումների մեջ բայց դա նույնիսկ հեյական չէ ես ասել եմ եւ ասում եմ հետեւյալը դուք ինձ հասցրել եք վարչապետի արկահավիճակի եւ դուք միայն դուք կարող եք ինձ հեռացնել այդ արկահավիճից Եվ ես ուզում եմ։ Եվ ես ուզում եմ։ Ես անկեղծ եմ ուզում, որ ժողովուրդը դիտ հնարավորությունը ստանա։ Քվյարքու ծամ՝ ստանա այդ հնարավորությունը, որเปզի։ Ես համոզված լինեմ։ Ես այսօր ձեզնից ներողություն խնդրեցի։ Ես ուսումեմ, համոզված լինեմ, որ դուք ինձ ներում եք։ Որ դուք մեզ ներում եք եւ մեզ ներել եք։ Եվ այդ մարտահարավերը ես նետում եմ։ Խորթանական ընդիմությանը, եկեք գնանք արտ խորթանական ընտրությունների։ Եկեք գնանք արտ խորթանական ընտրությունների։ Եվ ես ձեզ խնդրում եմ Աջացեք այս կոչին, աջակցեք այս կոչին, մի վախեցեք, դուքով իմ հազար ժամը ուրդ։ Աջակցեք այս կոչին։ բացելի ուզում եմ ասել հետեւյալը այդ ընտրություններից կազմելու պատրաստակամությունը մի նպատակ ունի իչքան էլ մենք մասնակցենք քարքախոսներով ջառերով ելույթներով խոստումներով մենք այս ընտրություններում մեր հաղթանակը չենք փնտրելու մենք այդ ընտրություններում փնտրելու ենք ձեր հաղթանակը որովհետեւ դուք պիտի հաղթեք հայաստանի հարապետությունում որևէ ուժ հաղթող պիտի չլինի պիտի լինի, լինի մեառն ու մեառին մի, մի ուժ շոհավորտա